Աշոտ, դու հիմա ինչ ես անում, ինչ աշխատանքի մեջ ես, կլինեն արդյոք ցուցահանդեսներ, վերջին Աշոտ, դու նաև հեռուստատեսային նկարիչ ես, մի փոքր խոսիր դու քո մասին, քո գործի մասին։ Հիմա ճիշտ ասած պատրաստվում եմ դուրս գնալու։ Դա ցուցահանդես պետք է լինի, նաև ինձ հետ պետք է լինի Սայաթ Նովաշուական անսամբլը։ Մի երկու տեղից շրջագայության հրավերքներ կան, ապրում ենք Առոլյայով, հեռուստատեսությունում, դուք էլ լավ գիտեք, առայժմ ոչ մի ներկայացումներ առանձնապես հնարավոր չի բեմադրել։ Հա, վերջին ժամանակներում ուղղակի պտտում են հին ներկայացումները, վերջ։ Նախորդ 7 տարվա ընթացքում հասցրեցինք մի 50 ներկայացում անձամբ ես ձևավորել, վերջին տարիներում համարյաթիվ ոչ մի նոր բան չկա։ Թատրոնում ունեցան ներկայացման ձևավորում, Կոնա Ծադուրյանի մոտ Մետրո թատրոնում Դիոգենես ներկայացումը, Հալեպում Զավարյան թատերախմբի հետ եմ աշխատում, հնարավորինչափ ուզում եմ օգնած լինեմ իրենց ձևավորումներով, և մի ժամանակ նաև զբաղվում էի ազգային տարածներով, ներպարային կոլեկտիվներին հակցնելով, դե նյութական վիճակը այնպիսին է, որ հիմա այդ գործունեությունն էլ ծավալել հնարավոր չէ, և հիմնականում հիմա արվում են էսքիզներ Սփյուռքի հայկական գաղտօջախների ազգային խմբերի համար։ Եվ մնացած Առոյայ, դասավանդում եմ Մանկավարժական ինստիտուտում, հեռուստառեժիսորների։ Այսինքն ակտիվ ես, պրոցեսի մեջ ես, այնպես չի, որ դժգոհ ես, որ չկա… Ես երբեք չեմ դժգոհում։ Չէ, որտեվ հանդիպում ես նաև ստեղծագործողների, որ ամեն ինչ վարդում են ներկա իրականության վրա, մենք գործ չունենք, մենք ոչինչ չենք անում, նարավոր… Դա մարդուց է, թվում է կախված, մարդն է։ Համաձայն եմ, լիովին համաձայն։ Գործանողը միևնույն է դժգոհում։ Միևնույն։ Մենք նկարիչներից նամանավանդ անկախ մարդիկ ենք, ոչ մի… Ճիշտ է, ինչ-որ բաներից շփվում ենք, խանգարումներ կան, բայց հիմնականում… Այդ որ ասեցիր, պետք է գնաս դուրս, այդ դուրս դրսի անունը կարող ես ասել, թե չէ։ Երևի Լիբանան և հետո Ալեպ։ Երկարատև, բացակայում։ Չէ, հետ ամսվա։ Եվ մենակ։ Հետո Ամերիկա, հա։ Իրար հետ շրջակայում եք, թե չէ, պետք է ստացվել։ Չէ, մեզ մոտ Արթուր շրջակայություններ դա հանգստի է վերածվում։ Այսինքն մենք գնում ենք աշխատելու, բայց իրարից այդ ժամանակահատվածում հանգստանում ենք։ Ահա։ Ալեզն ես պրիատ։ Ահա, հասկացա։ Վերջին անգամ երբ է եղել, որ ընտանիքով մի տեղ դուրս եք եկել, ասենք Մանեն էլ է եղել ձեզ հետ։ 5 տարի առաջ, Շորժան։ Չէ, հանգստանալու։ Հա։ Ու կամ շրջագայելու, կամ հանգստանալու, կամ ո՞ն միասին եք եղել դրսում։ 5-6 տարի առաջ էր դա, մենք միասին չենք հանգստանում։ Չեք հանգստանում։ Մենք նախև առաջտան է իրար հազվադեպ ենք տեսնում։ Ինչպիսինն է տանը Աշոտը, Լալա։ Ճիշտն ասեմ։ Ճիշտը, հա։ Չվախենամ։ Բացազատ։ Շատ լավ է։ Ինչ պետք է վախենամ։ Շատ լավ է։ Քանի որ գիշերային հաղորդում է, գիշերները ինչով եք սիրում զբաղվել։ Դե հիմնականում արհեստ անգերից են անգերծ են պատասխան։ Բայց ինչպես եք նայում, որ Լալայից ես իմացա, որ ձեր տանը ոնց որ թե արը լավ չի ցուցադրվում։ Առաջի օրվա հաղորդումների առաջի մասը զբաղված եմ կտրում անտենան է որ նամանական կուրպատ գիշերն է։ Հետո մինչև իչնում Լալան քնածանին, ես էլ հեռուստացույցը հաջատում եմ քնում։ Արդյունքը անկեր նայեց։ Ես ինչի հարցը տվեցի, որովհետև Հեչինաշով գաղտնիք չէ, ստեղ ծագործող մարդիկ մեծամասամբ գիշերը արթուն են կամ նկարում, կամ մտածում, կամ դերի վրա աշխատում, դա պահպանվելը ձեր մոտ, թե ուղղակի քնում եք։ Քանի անգամ է եղել նույն Լալայի հետ հանդիպել ենք այն ժամանակ մամայդ մոտ իմ ուսուցչուհի բեմական խոսքի դասախոս Գյուլիսերյանի մոտ, գիշերները գալիս էինք, խոսում էինք, նստում էինք, սուրճ էինք խմում, վիճում էինք, ձեր կուրսի ուսանողին հիշեցի Հարությունի հետ Չինանյան գալիս։ Չէ, Հարությունը մի կուրս ցածր էր ինձ մոտ։ Հա, բայց ինչի՞ է տպավորվել, որ ձեր կուրսից։ Մի քիչ մեծ էր տարիքով ինձ, բայց մի կուրս ցածր էր։ Երևի դպրոցում 2 տարի մնացել էր։ Այսինքն դա պահպանվում է ձեր գիշերները։ Հաշվի առնենք, որ
անգամ գիշերվա ժամը 1-ին 2-ին մենք հյուրեր ուներ ունենք, նոր եկողին էր, ոչ թե... Այսինքն ես այստեղից հետևություն անեմ, որ ուրբաթ գիշեր ծրագիրը մեկ ճավրի երկար անեմ, մինչև ժամը 7-ը, 8-ը, առավոտ, չէ, չէ, արդեն 7-ին 8-ին քնած, չէ, արդեն տասը, ուրեմն ասեմ երբ եք գնում, երբ որ արդեն մաման վերջին նոտայի վրա գոռում ամ մատ է քնիր, այն արդեն նստը քնեց. Տասին ուղարկում ենք, բայց դեն երբ ա քնում։ Իսկ մետա բոլորի մոտ է, չէ այդպես ինչ-որ, հետո պարզվում է, որ երկուսին երեքին, բայց արդեն վերջնական ընկածիթյային, որ հասցնում է գոռոցը, նա նոր արդեն քնում։ Պարզվում է, հետևություն պետք է անեմ, որ մանեն ծանոթ չէ ես հաղորդմանը, ուրբաթ գիշերը չի տեսել։ Նայում է։ Հա, նայել ես մանը։ Այո։ Ես անգամ թուլ կտակ նայի։ Չէ, այն որ լավ ֆիլմեր եք մեկ-մեկ ցույց տալիս, այդա թուլ չենք տալիս։ Այ, բայց իրոք լավ ֆիլմեր են։ Մեկ-մեկ հաջողը լինում են, ուրբաթ գիշերվա մասին խոսած ես էլ կտուրում անտենայում։ Բայց հետաքրքիր այն էր, որ երբ լույս չկար, մութ էր արդյոք, ուրեմն մոմի լույսի տակ գիշերները ես աշխատում էի, ես էլ Աշոտն եմ, մինչև ժամը 4-ը նստում աշխատում էինք, հենց լույսը տվեցին ինձ մոտ մի ինչ-որ ցանկություն առաջացեց քնելու։ Անջատեր զուտ։ Ուրեմն այնքան լավ է, ոնց գնում ես, ասես չափ անջատում ես ու քնես, հետո կարաս գնացել բառես գիս լինի։ Լալա, մեր բակ մեկ ֆիլմում դու կայիր և բավականին հաջող կերպար էր, ես սիրեցի մի խոսքով այդ հերոսուն, մեր բակ երկուսը վերջերս բախտ ունեցա նայելու, դու չկայիր։ Իմ անձնական կարծիքն եմ ասում, երկրորդ ֆիլմը ըստիս ավելի թույլ էր, քան առաջինը, և քիչ դեռ չխաղաց, նորից եմ կրկնում, դա իմ կարծիքն է, քիչ դեռ չխաղաց նաև քո բացակայությունը երկրորդ մասում, ինչով էր դա պայմանավորված, եթե գաղտնիք չէ իհարկե։ Չէ, գաղտնիք չէ, նման ավանդ արդյոք, որ նույնիսկ փողոցում մարդիկ մոտենում են ու մի հատ կին նույնիսկ եկավ սենց արեց, «Էդեն չի երկրորդ ֆիլմում չկայիր»։ Մեղադրեց, այդ մեղադրեց, վրաս մի հատ գոռաց, ճղայնացավ, ասեցի դե, այդ բանից չի կարելի անել, աղջիկ ջան, չի կարելի անել, ուտես մենք գնաց, էլի ճղայնացած վրաս, ոնց որ ես էի մեղավոր, որ, բայց Արթուր, այդ հարցը երբ ինձ տալիս են, ես չեմ, պատասխան չունեմ այդ հարցին, ես չունեմ, դրա համար այդ հարցը երևի ինձ… Այսինքն չեն հրավիրել միգուցե, ձեր ընտանիքի համար վերջերս տեղի ունեցած ինչ կարևոր իրադարձություն կա, որի մասին կուզենայիք պատմել, խոսել։ Ասեմ, որն է իրադարձությունը։ Որը։ Մենք ես մի ամիսա չենք կռվել։ Դա ազվագյուտ բանը։ Իսկ եթե մի ամիս չեք կռվել, ընդ որ պետք է ենթադրել, որ հաճախակի եք, հա, վիճում։ Չէ, որովհետև մի ամսվա մեջ զբաղված ենք եղել, չենք հանդիպել։ Եթե ինչ-որ պուճուրիկ ընտանեկան վեճեր լինում, ով է ավելի շատ զիջում։ Ես չեմ հավատում, լալա կներեց, չեմ հավատում, ինձ թվում է Աշոտը։ Չէ, որովհետև ասում են այն ընտանիքները, որտեղ վիճաբանություն չկա, ուրեմն սեր չկա։ Հա, բնականաչ, ով չեն ապրում երեկ։ Հա, որտեղ չեն ապրում, ամեն մեկը մեկ իրար հետ գործ չունենա։ Քույր և եղբայրը։ Դրա համար ով է զիջում, Աշոտ։ Աշոտ, ով է զիջում։ Դու այն համաձայնեց ես։ Մանը դու երբեմն տես եղել է, որ ներկալինես, երբ որ հայրիկը, մայրիկը ինչ-որ անհամաձայնություններ ունեն իրար հետ։ Այո։ Եվ ինչի շուրջն է դա լինում, առաջ ստեղծագործական վեճ է լինում, թե ընտանեկան հոլիվ։ Տարբեր։ Ամենաակտիվ վիճողը ով է։ Չեմ կարող ասել։ Չես կարող ասել։ Կարծում եմ լալա դու կլինես ամենակտիվը։ Չէ, Արթուր, գիտես, ես տեսքից եմ այդ։ Ես Արթուր ես այդպես գիտեմ։ Չէ, ասեմ, ես տանը շատ համես, չէ, ռեկլամ չեմ անում, ուղղակի վիրավորական է, որտեղ բոլորը ինձ նայում են, ասում են, դե դու ագրեսիվ կլինես, բայց զիջող, ճիշտ չեմ ասում։ Չէ, ագրեսիվ չէ, դու ավելի շատ անհանգիստ ես, լալա, դու միշտ անհանգիստ, ավելի շարժունակ, դե Աշոտն է, տես հիմա հանգիստ նստած, մեծ է, դու էլի շուտ ակտիվ ես։ Հա, բայց հիմա հաղորդման մեջ նկատվում է արդեն։ Չէ, բայց ակտիվությունը հակառակը, ես շատ տան մեջ, այսպես ասած, կոմունիկաբիլ եմ, հա, ոնց ինչպես կարելի ասել, հարմար։ Դու շատ լավ, դա հայց իսկական հայրեն բառն է։ Շատ հարմարվող եմ, հանգիստ եմ, ճիշտ եմ ասում, Աշոտ, գոնե հաստատի իրա։ Դու օգնի, Աշոտ, ասա, այո, այդպես է կամ… Ես ինչ ոնց էինք պայմանավորվում։ Ես չգիտի, որ Արթուր այդպես արդեր գիտի դա։ Ա, գիշեր, այ
Սկիկոնչոնե։ Իրոք, ինչ եք սիրում ուտելով ինակ։ Ինչ ես սիրում դու պատրաստել, Աշոտ ինչ ես սիրում։ Ես պատրաստը չեմ սիրում։ Այդ դեպքում Աշոտ է։ Բայց դա չենք լսել, չենք լսել։ Ես ընդ չեմ սիրում։ Լավ, եթե ինչ որ բան պատրաստում ես Աշոտի համար, որն է իր սիրած ուտելիքը։ Ես որ պատրաստում եմ, ինքը հավանում է։ Ուզի չուզի։ Հետո իր ամենամեծ գովասանքը գիտեք որն է իմ հասցեին, ասում է դու ինքան լավ ես սուպ սարքում, սուպ ապուր է, դե ուրիշ բան էլ չեմ տալիս, զակատակի դա լուրջ թող չընդունեն, որովհետև չմտածեն որ ես, ուրեմն լավ լվացք եմ անում, հարթուկ եմ անում, ունեմ ամեն ինչ շատ լավ անում, բայց բուրդը քիչ է։